բավարար համարում եք ռազմական ծախսերը, որոնք պետք է ավելանան 2020-ի բյուջեով։ Տեսեք, եթե վերցնում ենք մեգա նպատակ, այն մարտահրավերները, որոնք մենք ունենք, իհարկե, որպես պաշտպանության նախարար, ես կուզենայի կրկնապատկել, եռապատկել այդ բյուջեն։ Բայց հաշվի առնելով մեր բյուջեի, մեր տնտեսական հնարավորությունները, այսօրվա բյուջեն բավարար է մեզ, որ մենք բոլոր մարտահրավերներին արձագանքենք պատշաճ ձևով։ Այդպիսի բան չկա, որովհետև դուք բյուջեի կառուցվածքում եղել են որոշ նվազեցումներ մեր վարկային, տրամադրված վարկային չափաբաժնի մեջ, որը որ ուղղվել է մեր կարողությունների ավելացումը։ Պարոն նախարար, սույերը 4-7 կժամանեն ի վերջո, ինքնաթիռները նկատի ունեմ, երբ կժամանեն դեկտեմբերի վերջին, թե ամեն դեպքում ինքնաթիռները ժամանելու են կամ դեկտեմբերին, կամ հունվար փետրվար ամսներին։ Բայց ես խնդրում եմ դրա վրա ինչ անընդհատ ես կրկնում եմ այդ, ոնց որ հավատը քիչ է, հա։ Դե պետք է այս տարվա ընթացքում լիներ, կարծես։ Չէ, այդպես էլ նախատեսված է եւ ես միշտ նույն ժամկետների վերաբերել եմ։ Պանդոմ նոր զինատեսակներ ձեռքբերում նախ։ Այո, այսօր Հայաստանի Հանրապետության զինված ուժերը ձեռք են բերում մեծամասամբ նոր զինատեսակներ։ Այսօր նկատում եք այս թվականը։ Նոր արդիականացված զինատեսակներ 2019 թվականին եւ 2020 թվականին եւ պայմանագրային եւ վարկային ծրագրերի միջոցով ձեռք են բերվելու միայն ու միայն նոր եւ արդիական կարողություններ։ Տարբեր երկրներից։ Մտքում 4 երկիր պահեք։ Պարոն նախարար, ռուսական ռազմաբազայի արդիականացման հետ կապված կոնկրետ սպառազինության արդիականացման մասին երբեք թե նաև կադրերի թվի ավելացում կլինի։ Այսօր ռուսաստանյան 102-րդ բազան, որ տեղակայված Հայաստանի Հանրապետություն, եւ արդիականացվում է սպառազինության տեսանկյունից եւ իր նյութատեխնիկական ապահովման, նաեւ զինծառայողների կենցաղային պայմանների բարելավման առումով։ Թվականակի հողատարածքի ավելացումներ չեն լինելու, որովհետեւ ավելի շուտ լինում են տարբերակումներ, ինչ որ տարածք տրամադրվում է, ինչ որ տարածք արդեն չի օգտագործվում, անցնում է պաշտպանության նախարարության, բայց այդ բոլոր տարածքները մնում են Հայաստանի Հանրապետության տարածք։ Պարոն նախարար, ուղղակի տրվում է օգտագործման համար, ռուսերեն ասած «պользование»։ Պարոն նախարար, 2020 թվականին կարող ենք վստահաբար ասել, որ այս նոր ճաշարանները կլինեն բոլոր զորամասերում։ Ես մենք արդեն մոտավորապես հասել ենք 38-40%-ի եւ պլանը այնպիսին է, որ 2020 թվականին պետք է ավարտենք մեր գործողությունը եւ սկսենք նաեւ առաջնագծի ապահովումը։ Նախարար, Նիկոլ Փաշինյանը երեք Facebook-յան իր ուղիղ միացման ընթացքում ասաց, որ առաջին անգամ է, որ 1.5 տարվա ընթացքում այդքան կարճ ժամանակահատվածում այդ չափ բարեփոխումներ են տեղի ունենում զինված ուժերին։ Դուք նախկինում էր փոխնախարարի պաշտոնն եք զբաղեցրել, իսկապես համեմատության մեջ այդպիսի տեղաշարժ արագությունները մեծացել են, արագությունները շատ մեծ են հիմա այս պահին։ Որ ոլորտում է։ Բոլոր, եւ կենցաղային ապահովման զինծառայողների, եւ նյութատեխնիկական ապահովման, սպառազինության ապահովման։ Եվ ինչով է դա պայմանավորված, ինչու՞ չկար այդ արագությունը նախ։ Բարձր տրամադրվածությամբ։ Չէ, տես բան չկա, նախկինում էլ են եղել գործընթացներ, վարչապետը խոսել է կարճ ժամանակահատվածի համար, որը որ իրականում կարճ ժամանակահատվածում բավականին մեծ փոփոխություններ են կատարվել, բայց այնպես չի, որ զինված ուժերը չեն դոփել տեղում։